Ավելի քան 4.5 ժամ կրակների մեջ մնալուց հետո այս տեսքն ունի Կանազ մշակույթի տան ներսը։ Հայլուրի բացառիկ կադրերում երևում է, որ հրդեհը մարելուց 12 ժամ անցել դեռ ծխում է մոխրացած գույքը։ Տեղում հերթապահող հրշեջները արագ արձագանքում են։ Չորեքշաբթի երեկոյան 7-ին են բնակիչները տեսել, որ մշակույթի տնից ծուխ է դուրս գալիս, մինչև դա պայթյունի ձայն են լսել։ Ինչ-որ ուժեղ ձայն եկավ, հետո իմ տանից երևաց, որ այդտեղ խոսանքի լարեր են այրվում։ Հրդեհի ահազանգից հետո դեպքի վայր հրշեջները եկել են 4 մարտական հաշվարկով։ Հրդեհն այնքան ուժգին է եղել, որ տարբեր ժամերի ևս 9 մարտական հաշվարկ է ավելացել։ Կեսգիշերից 15 րոպե առաջ է մարվել հրդեհը։ Այսօր քննչական կոմիտեն վարույթ է նախաձեռնել հրկիզման, պայթյունի կամ հանրավտանգ այլ եղանակով գույքի վնասման կամ ոչնչացման հատկանիշներով։ Հրդեհի ամենաթեժ պահին տարածքի բնակիչների մեջ խոսակցություն է տարածվել, թե այդտեղ օթևանող անտուն մարդիկ են փորձել տաքանալու համար կրակ վառել, բայց կրակն անկառավարելի է դարձել։ Բոմժի վառած, որ ասում են բոմժեր էին մնում բանը։ Չէ, բոմժը որ մնում ախի պետք է իր մնալու տեղը վառի։ Տարածքը սահմանազատված է եղել, ամեն մեկը չէր կարող ելումուտ անել, այսօր վստահեցրել է Արաբկիր վարչական շրջանի ղեկավարը։ Բացի թողի վիճակի մասին իրականում ես ինֆորմացիա չունեմ, որ շենքի վիճակը բացի թողի էր, շենքը դռներով սահմանազատված էր, դռներով ճաղավանդակներով սահմանազատված էր։ Տարածքի բնակիչները հակառակն են պնդում։ Սուտ են ասում, ամեն ինչ սուտ են ասում, իմ տան պատոհաններն այս կողմն են նայում, ես ամբողջը հսկել եմ իմ պատոհանից։ Լագոդները մտնում էին էլի, համը էզյաններ բաց, համեյաններ բաց։ Մի 3 ամից գնացինք կամասասինք դյուրություն արեք էլի, ջարդում են, փշում են։ Հրդեհի առելի բոցը տեսած մարդիկ վստահ են, դիտավորյալ է հրդեհվել տարածքը։ Այդ տիպի պաժարը միակ վառելու ձևն է, որ բան լսել ու վառել։ Դիտավորյալ վառած։ Մարդիկ այսպիսի վարկած են առաջ քաշում։ Սա դիտավորյալը արվում, սա արվում է ճիշտ այն նույն սցենարով, ոնց որ մնացած ամեն ինչը, շենքը այրվում է, որպեսզի իր արժեքը կորցնի, այնուհետև վաճառվի եւ այս գեղեցիկ սիրուն վայրում կառուցվի բարձրահարկ էլիտար, ինչպես մեր շուրջն է։ Սրա միակ նպատակը դա էր։ 1 տարի առաջ քաղաքագլուխ Տիգրան Ավինյանը վստահեցրել էր, թե մշակույթի ակադեմիա է դառնալու Կանազ մշակույթի տունը։ Ես իրանց ոչ մի խոսքին չեմ հավատում, ավելին ասեմ, իմ մոտ ձևավորվել է հստակ տեսակետ։ Եթե նրանք ասում են ոչ չենք քանդելու, ուրեմն հաստատ քանդելու են։ 100% քանդելու են։ Բնակիչների այս մտահոգությունը այսօր փորձել է ցրել Արաբկիր վարչական շրջանի ղեկավար Սուրեն Վարոսյանը։ Ամենայն դեպս շենքի քանդելու ոչ մի ծրագիր քաղաքապետարանը չունի, այլ ունի վերակառուցելու ու ժողովրդին ծառայեցնելու ծրագիր։ Այրված շինության կողքին ապրող այս կինը չի հավատում, թե կվերակառուցվի շենքը։ Մեր թաղապետը շատ բան կարա բացառի, մեր քաղաքապետն էլ ինչ ասես կբացառի, ես ձեզ մի պրիմիտիվ հարց տամ։ Եթե այս շենքը քաղաքապետանը վերցրել էր, որ ինչ-որ վեհ նպատակների համար օգտագործի, ինչի շենքը պահակ չուներ։ Բնակիչների խոսքով այս շենքը լքված վիճակից մի փոքր կարգի էր բերվել, երբ Հայաստանի ժողովրդական արտիստ Հրանտ Թոխատյանի սեփականությունն է եղել։ Երևանի քաղաքապետարանի այսօրվա հայտարարությունից պարզ է դառնում, որ մասնավորից 2024-ին է Երևանին վերադարձվել շենքը դատարանի որոշմամբ։ Ալբերտ Սերոբյան, Միլենա Պողոսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։